Ողջունում եմ բոլորիդ, այս անգամ ուզում եմ խոսել մի թեմայի շուրջ, որը շատ կարևոր է մեզ համար, թե ինչ նպատակ ունի Աստված եւ ինչ կամք ունի մեզ հետ կապված։ Ուրեմն այսօր կնայենք Իսրայելի կյանքը Եգիպտոսում, անապատում եւ Քանանում։ Խոսելով Եգիպտոսի մասին մենք հասկանում ենք կառապաշտություն, մեղքի ծառայություն եւ այլն։ Անապատ Աստծո փրկություն, մարդիկ ապրում են Աստծո ներկայության մեջ եւ Քանան ասելիս մենք հասկանում ենք փրկություն եւ հաղթանակներ։ Ուրեմն, ինչպես Աստծո ժողովուրդը դարձավ գերի ու ստրուկ Եգիպտոսում։ Դա այդպես էր։ Աստված ուղարկեց Հովսեփին, որից հետո Աստծո ժողովուրդը մոտ 70 հոգի գնացին Եգիպտոս եւ այնտեղ ամենալավ տարածքները փարավոնը տվեց Աստծո ժողովրդին։ Ուրեմն Եգիպտոսի մասին այսպես է գրված, որ նա Աստծո դրախտի պես էր Հորդանանի ջրերովը շրջապատված, որը ջրվում էր։ Այսինքն, մենք տեսնում ենք մի բան, որ Եգիպտոսը դա մի դրախտավայր էր այն ժամանակվա համար։ Այնտեղ էր գտնվում ամենաջրառատ գետը, եւ դրա համար էլ Եգիպտոսում կար միշտ ուտելիք ի տարբերություն շրջակա պետությունների։ Եգիպտոսը լավ էր, լավ միջավայր, Եգիպտոսը լավ էր ապրելու համար, գեղեցիկ էր, հարուստ էր։ Եգիպտոսի մասին խոսելուց մենք կարող ենք ասել, որ այնտեղի մարդիկ իսրայելացիները կամաց մտան ստրկության մեջ։ Նրանց ստրկությունը ոչ մեկ նրանց չգերեվարեց։ Պարզապես նրանք պետք է գնային ըստ երևույթի հետ, բայց չգնացին։ Հասկացան, որ այդ տարածքները շատ գեղեցիկ են, այդ տարածքները շատ լավ են։ Եվ Իսրայել ժողովուրդը այդպես մնաց, մինչև մի փարավոն եկավ, որը չէր ճանաչում Հովսեփին, եւ նրանք դարձան այդ երկրի գերիները։ Նրանք սկսեցին կառուցել քաղաքներ։ Նրանք ունեին օրվա կերակուրը, որը միշտ հիշեցնում են Մովսեսին։ Նրանք այդ ժամանակ Աստծո օրենքները չէին պահում, որովհետև Աստծո օրենքը կար նրանց մտքում եւ բանավոր օրենքը միշտ էլ կար նրանց հետ, բայց նրանք արդեն ստրկության մեջ ոչ մեկ օրենք չէր պահում, շաբաթ չէր պահում եւ նմանատիպ օրենքներ չկար նրանց կյանքում։ Նրանք չէին մտածում իրենց ապագայի մասին, իրենց երեխաների մասին, որովհետև արդեն ամեն ինչ մտածել էր փարավոնը։ Նրանց Աստված շատ խիստ չէր դատում։ Ի տարբերություն, երբ որ նրանք պիտի գնան Եգիպտոս։ Կարծես ամեն ինչ լավ էր, բայց իրենք զգում էին այդ տանջանքները, այդ խնդիրները, ունեին օրվա աշխատանք եւ այլն, բայց Աստծո նպատակը այդ չէր։ Աստծո նպատակը այն էր, որպեսզի Մովսեսը գա եւ օգնի իր ժողովրդին, որպեսզի նրանք դուրս գան։ Աստված ուղարկում է Մովսեսին, Մովսեսը գալիս է, կանգնում է ծովի մոտ, մի կողմից ծովը, մյուս կողմից փարավոնի զորքը։ Նրանք չգիտեն ինչ անեն, բայց քանի որ այդ ժողովուրդը դեր ստրկության մեջ է, այդ ժողովուրդը չգիտի այն մեծ հավատքն ու զորությունը չունի, դրա համար Աստված ասեց պարզապես բարձրացրու քո գավազանը եւ տես ինչ է լինելու։ Բոլոր հրաշքներից հետո Եգիպտոսի այդ հրաշքները լինում եւ ծովը բացում է, ցամաքում է, նրանք անցնում են ցամաքով եւ ամբողջ զորքին էլ եգիպտական Աստված վերացնում է։ Դա այն էր, ինչ որ եղել է նրանց հետ։ Հիմա մենք կարող ենք ասել այն մարդիկ, որ աշխարհում են, ինչու չեն դառնում քրիստոնյաներ, որտեղ նրանք ունեն բավականին լավ բաներ։ Չնայած կան դժվարություններ, կան խնդիրներ, բայց նրանք էլ ունեն լավ կյանք, նրանք էլ ունեն իրենց ադատները, նրանք էլ ունեն իրենց հարստությունները, իրենց գեղեցկությունները, բայց Աստծո նպատակը այն է, որպեսզի նրանք անցնեն ծովով։ Պողոս առաքյալը ասում է, որ այդ ծովով անցնելը դա մկրտությունն էր։ Դա այն ժամանակ էր, որ նրանք ապաշխարեցին եւ մտան անապատ։ Ինչ է անապատը։ Անապատը մի տեղ է, որ ցերեկը շոգ է, գիշերը ցուրտ։ Մի տեղ, որտեղ կան գազաններ, օձեր, կարիճներ եւ այլն։ Բայց Աստված այնպես էր արել, որ նրա կրակի սյունը լիներ Աստծո ժողովրդի վրա եւ նրանք չզգային ոչ շոկը, ոչ ցուրտը։ Այսօրվա ժամանակին մենք ասում ենք կլիմատ կոնտրոլ, հա։ Այսինքն ոչ ցուրտ, ոչ շոկ, գիշերը լուսավոր, որովհետև կրակի սյուն կար։ Թշնամիներից հեռու, գազաններից հեռու, նրանց ամեն օրվա հացը տրվում էր։ Նրանք ունեին եւ մանանա, եւ ջուր, ամեն օր։ Նրանց հանդերձները չէին մաշվում։ Բայց Աստծո ծրագրերը այդ չէր, որ նրանք մնային այդտեղ։ Ճիշտ է, հնարավոր է շատերին դուր գար այդ կյանքը։ Հնարավոր է նրանք շատ էին ցանկանում, որպեսզի այդպիսի կյանք ունենան։ Օրվա ուտելիքը կա, հագնելիքը կա, ամեն ինչ չի մաշվում, բայց Աստծո ծրագիրը այդ չէ, որպեսզի նրանք մնան անապատում։
Նրանք 40 տարի շրջում էին անապատում նույն տեղերով։ Շատերը կան քրիստոնեության մեջ, ովքեր եկել են ու նրանք մտածում են, որ այսինչ քույր, այսինչ եղբայրը նրա մար կաղոթի, նա հարցեր ունենա կմոտեկանա Մովսեսին, Մովսեսը կգնա խորան եւ կարծնի Աստծուց։ Անապատի կյանք, անվճար կյանք, անապատի կյանք, որտեղ դու ոչ մի ներդրումներ չես անում։ Դու միայն ժամանակ առ ժամանակ կարող ես տրտնջալ, կարող ես ուրախանալ, քո տեղը արդեն ամեն ինչ որոշվել է։ Անապատի ամենալավ կողմերից մեկը այն է, ինչպես ասվում է Աստվածաշնչում, դա այն է, որ այնտեղ Գործք առաքելոց 7-րդ գլուխ 38 համարում սա է, որ եղավ ժողովրդի մեջ անապատում այն հրեշտակի հետ, որի հետ Սինասարում խոսեց եւ մեր հայրերի հետ, որ կենթանի պատգամներ առավ, որ տա մեզ։ Այստեղ մենք տեսնում ենք, որ անապատում Աստված իր օրենքները, իր խոսքը գրած չի տալիս նրանց։ Այն իր խոսքի խստությունը ցույց չի տալիս նրանց, երբ որ նրանք Եգիպտոսում էին։ Հնարավոր է ինչ-որ մեկը ձեր հարևան, ձեր դասարանցի աշխարհում չունենա պատիժները մեղքի համար։ Իսկ դու, քանի որ ուխտի մեջ ես, իսկ դու, քանի որ Աստծո ժողովրդի մեջ ես, Աստված քեզ սիրելով խրատի։ Այստեղ մենք տեսնում ենք Աստծո կյանքի պատգամները, Աստծո պատվիրանները տրվեց նրանց, որտեղ նրանք Եգիպտոսում ունեն իրենց պատվերները, իրենց ծառայությունը, մեղքի օրենքները, իսկ այստեղ արդեն Աստված տվեց իր օրենքը։ Այնտեղ պետք էր միայն հավատալ շնորհին, որպեսզի արդարանային դուրս գան այդ տարածքից, իսկ հիմա արդեն պետք է ապրեին Աստծո օրենքի համաձայն։ Բայց դա էլ չէր Աստծո նպատակները։ Աստծո նպատակը այն էր, որպեսզի նրանք դուրս գան այդ անապատից, չմնային երեխաներ։ Եվ եկավ ժամանակ, երբ որ նրանք դուրս պիտի գան Եգիպտոսից։ Դուրս եկան։ Հիմա ժամանակը դուրս գան անապատից։ Տեսնենք անապատից դուրս գալուց ինչեր եղավ։ Անապատում շատերը ընկան, ովքեր չհավատացին այն ամենին, ինչ որ ասում էր Աստված, ասում էր Մովսեսը։ Անկամ Մովսեսը, Ահարոնը, Մարիամ եւ շատերը ընկան։ Եվ նրանցից հետո առաջ եկավ Հեսունավեն, որը պիտի Աստծո ժողովրդին տաներ առաջ։ Աստված ուզում էր, որպեսզի հաղթանակներ լինի իր ժողովրդի մեջ։ Աստված ուզում է, որ նախաձեռնություններ լիներ իր ժողովրդի մեջ։ Եվ խոսքը այսպես է ասում, առաջի գլուխ հեսում. Զորացիր եւ քաջ եղիր, որովհետեւ այս ժողովրդին դու պիտի ժառանգես այն երկիրը, որի համար սրանք հայրերին երթում արի, միայն թե զորացիր եւ շատ քաջ եղիր, որ պահես եւ անես այն ամեն օրենքի պես, որ իմ ծառա Մովսեսը քեզ պատվիրել է։ Նրանցից չխոտորվես աճ կամ ձախ, որ ամենինն էլ խելամուտ լինես ուր որ գնաս։ Այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես։ Այստեղ մենք տեսնում ենք Աստծո խոսքերը, որ ասում է. քեզ հիմա պետքա որպեսի նախաձեռնես։ Քեզ հիմա պետքա որպեսի դու զորությամբ լցվես ու չվախենաս այն ազգերից, որի դեմ դուրս ես գալու։ Շուրջ 31 թագավոր, որին պիտի հաղթեր Հեսուն։ Այն ժամանակ, երբ որ նրանք Եգիպտոսից էին դուրս գալիս, Աստված էր պատերազմում։ Այն ժամանակ, երբ որ նրանք անապատում էին, Աստված եւ նրանցից էլ ինչ որ ջանքեր կար։ Այստեղ նրանք պիտի նախաձեռնեին։ Այստեղ նրանք պիտի նախաձեռնեին ու Աստծո զորությամբ սկսեին իրենց պատերազմները։ Կար ժամանակ, երբ որ մենք եղել ենք աշխարհում, կար ժամանակ, երբ որ մենք ապրում էինք, Աստված շատ խնդիրներ ցույց էր տալիս հոգեվորում, եկեղեցում եւ այլն, իսկ հիմա արդեն հոգեվորում կանգնած մարդկանց ասում է. քաջ եղիր, զորացիր, որպեսզի գնաս ու ժառանգես։ Ու ոչ թե հիմա Մովսեսն է ասելու խոսքերը, ոչ թե Մովսեսի բերանում են լինելու խոսքերը, այլ հիմա քո բերանում պիտի լինեն խոսքերը։ Շարունակության մեջ մենք տեսնում ենք, որ Մովսեսը հանեց Եգիպտոսից։ Անապատում կրակի եւ ամբիսյուններ նրանց ուղղորդում։ Իսկ դրանից հետո, երբ որ նրանք արդեն հասան խոստացված երկիրը Քանանը, կտրվեց։ Ինչպես մենք կարդում ենք, կտրվում է մանանան, այն ժամանակ, երբ որ նրանք մտնում են այդ երկիրը, որտեղ նրանք պիտի իրենք ցանեին, իրենք հնձեին, իրենք աճեցնեին։ Երրորդ գլուխ Հեսուում այսպես է ասում. եւ ժողովուրդը պատվիրեցին ասելով.
երբ որ տեսնեք ձեր Տեր Աստծո ուխտի տապանակը եւ Ղևտացի քահանաներին նրան տանելիս դուք էլ ձեր տեղերից չվեք եւ նրա ետևից գնացեք։ Այստեղ մենք տեսնում ենք, որ չկա այլ Մովսեսը, որ տանում էր նրանց։ Անապատում չկա այն սյունը, որ տանում էր նրանց։ Հիմա նրանք պիտի գնային ուխտի տապանակի ետևից։ Աստծո ժողովրդի մասին գրված է, որ այն մարդիկ, ովքեր նոր ուխտի մեջ են լինելու, այդ մարդկանց, ում սրտում է արդեն գրված լինելու Աստծո խոսքը, նրանց այլ ոչ մեկ չի սովորեցնելու։ Որովհետև սա է այն ուխտը, որ կդնեմ Իսրայելի տան հետ այս օրերից հետո, ասում է Տերը, ես կտամ իմ օրենքները նրանց մտքի մեջ եւ նրանց սրտերի վրա կգրեմ նրանց, եւ նրանց կլինեմ Աստված եւ նրանք կլինեն ինձ ժողովուրդ։ Եվ նրանց ամեն մեկը չի սովորեցնի իր ընկերին, եւ ոչ էլ ամեն մեկն իր եղբորը կասի ճանաչիր Տիրոջը, որովհետեւ ամենն էլ կճանաչեն ինձ, նրանց փոքրից միջև մեծը։ Արդեն այստեղ ամեն մեկը պետք է լինի Աստծո զինվորը։ Եվ այս խոսքերում մենք տեսնում ենք, որ ամեն մեկը պիտի հետևի ուխտի տապանակին։ Դա Աստծո գահն էր ուխտի տապանակը, որի մեջ գտնվում էր Աստծո գրված խոսքը։ Աստծո 10 պատվիրանները գրված են այնտեղ։ Միջև այդ Մովսես են նրանց ասում Աստծո դատաստանները։ Իսկ հիմա իրենք պիտի, իրենց բերանում պիտի լինել խոսք։ Նրանք պիտի հետևեին Աստծո խոսքին։ Հեշտ է, երբ որ ուրիշն է կարդում, հեշտ է, երբ որ ուրիշից ես իմանում ճշմարտությունը, ժամանակը եկել է, որպիսի այն մանանան թողնվի եւ որպիսի ամեն մարդ ուխտի տապանակի ետևից գնա։ Անապատի կյանքը վատ չէր։ Հնարավոր անապատի կյանքում բավականին փրկվողներ լինեն, բայց անապատի կյանքում չի լինի հետևյալ բանը։ Հեսու 5-րդ գլխում մենք կարդում ենք. եւ երբ որ Հեսուն Երիքով էր, իր աչքերը բարձրացրեց եւ տեսավ, որ ահա իր դիմացը մեկ մարդ էր կանգնել։ Եվ նրա ձեռքի մի մերկ սուր։ Եվ Հեսուն նրան մոտեցավ եւ նրան ասեց. «Մեզանից ես դու, թե մեր թշնամիներից»։ Եվ նա ասաց. «Ոչ, այլ ես Տիրոջ զորավարն եմ»։ Եվ հիմա եկա, եւ Հեսունն իր երեսի վրա գետնին ընկավ եւ երկրպագություն արավ նրան եւ ասեց. «Ինչ է հրամայում ինձ իմ Տերը իր ծառային»։ Եվ Տիրոջ զորավարը Հեսուին ասաց. «Ոտքիցդ կոշիկները հանիր, որովհետև քո կանգնած տեղը սուրբ է»։ Եվ Հեսուն այնպես արեց։ Ոչ Եգիպտոսում է այդպիսի դեպք եղել, ոչ անապատում։ Հեսուն հանդիպում է։ Այն մարդը, ով մտել է հաղթանակի մեջ, նա հանդիպում է Հիսուս Քրիստոսին։ Այստեղ գրած է Տիրոջ զորավարին, ում առաջ պետք է հանել կոշիկները։ Այն կոշիկները, որոնք թաթախված էին թոզերով եւ կեղտերով եգիպտական անապատի, այդ ամենը պիտի հանվի Աստծո առաջ եւ երկրպագություն արվի, որպիսի Տիրոջ զորավարը զորացնի, որպիսի իր ժողովուրդը գնա առաջ։ Աստվածաշնչում եւ ամեն անգամ, երբ որ ինչ-որ պատգամ է տրվում, նամանավանդ հայտնություն գրքում ասում է, եթե հաղթես։ Մենք տեսնում ենք այստեղ հաղթանակների տեղը։ Աստվածաշնչում Աստված չի ցանկանում, որ մենք լինենք մարդիկ, որոնք Եգիպտոսում են։ Աստված չի ցանկանում, որպեսզի մենք միշտ մնանք ու պտտվենք ձրի անվճար մանանա ուտելով եւ ջրից խմելով եւ նմանատիպ կյանք վարելով։ Աստված ցանկանում է, որպեսզի նրանք մտնեն, մենք մտնենք Քանան, խոստացված տեղը, փրկության տեղը, թող Աստված բոլորիս օրհնի, որպեսզի այն Հիսուս Քրիստոսը, որ խաչի վրա էր, որը պիտի տեսնի իր զոհաբերության արդյունքը, ինչպես ասում է, նա ինչպես էր պատկերացնում ինձ, ինչպես էր պատկերացնում քրիստոնյաներին, Եգիպտոսում ապրող, անապատում ապրող, թե խոստացված երկրում ապրող։ Իրականում այդ տարածքները բոլորը հոգևոր են։ Մենք հոգևորապես ենք հասկանում։ Թող Աստված օրհնի բոլորիս, որպեսզի մենք զինվորվենք, որպեսզի Աստծո խոսքը լինի մեր շուրթերում, որպեսզի մենք գնանք ուխտի տապանակի հետևից ոչ թե մարդու կամ ներկայության, այլ ուխտի տապանակի, որտեղ Աստված է, որտեղ նրա խոսքն է, որ այդ խոսքը մեր կյանքն է եւ որի արդյունքում կարող ենք ֆիզիկապես մի օր տեսնել Հիսուս Քրիստոսին։ Աստված կոչ է անում, որպեսզի մենք գանք փրկության, գանք հաղթանակների։ Բավական է այն ժամանակ, թողնենք մանկությունը, թողնենք հոգևոր մանկությունը, որտեղ Պողոս առաքյալ ասում է, ժամանակին նայելով պիտի արդեն լինեինք հասուն մարդիկ։ Աստծո օրհնությունները բոլորիս, որպեսզի գնալով դեպի ել առաջ
մենք կարողանանք հաղթանակների մարդ լինենք։ Եվ որպեսզի Հիսուս Քրիստոսին տեսնենք, որը Տիրոջ զորավարն է, եւ որի զորությամբ մենք կարող ենք հաղթել, իսկապես հաղթել այն ազգերին, 31 թագավորի հաղթեց Իսրայելը, երբ որ մտավ Քանանից ներս։ Դա արդեն ուրիշ հաղթանակներ էր, դա արդեն ուրիշ վերապրումներ էր, դա էլ են մանկական կամ աշխարհային կյանքը չէր։ Թող Աստված օրհնի, որպեսզի մենք փուլ առ փուլ գնանք դեպի փրկություն, փուլ առ փուլ գնանք դեպի հաղթանակներ։ Թող Աստված օրհնի բոլորիս իր հաղթանակներով։ Ամեն։ Հիմա եկեք աղոթենք, գողներս խոնարհենք Աստծո առաջ։ Սիրելի փառավոր Աստված, գոհանում ենք քեզանից, որ ամեն մարդու դու փրկության ճանապարհով յուրովի յուրահատուկ ճանապարհով տանում ես դու Տեր Աստված դեպի փրկություն։ Քո նպատակները այն է, որպեսզի մենք մտնենք խոստացված երկիր։ Օրհնիր մեզ, զորացրու մեզ, եղիր մեր հետ, օգնիր, որպեսզի հաղթանակող լինենք, օգնիր, որպեսզի հոգևոր հարցերում նախաձեռնող լինենք։ Հիսուս Քրիստոսի քո որդու անունով աղոթքը մեր։ Ամեն։